Aprilie 27-ին տեղի կունենա ԱԱՑ նախկին տնօրեն հայրենիք կուսակցության ղեկավար Արթուր Վանեցյանի որդու Արտյոմ Վանեցյանի հարսանիքը։ Հարսնացուն Արցախի ՆԳ նախարար Կարեն Սարգսյանի դուստրն է։ Երիտասարդները նշանադրվել են 2 տարի առաջ, իսկ ընկերությունը անում էին ավելի վաղ ժամանակներից։ Հարսանիքը նախապես որոշված էր անել 2023-ի հոկտեմբերին, սակայն Արցախի իրադարձությունները ստիպեցին այն հետաձգել։ Մենք տեղեկացանք, որ հարսանիքը կայանալու է Արտակ Թովմասյանին պատկանող Դվին ռեստորանում, հրավիրվածների թվում ինչպես հայաստանյան, այնպես էլ Արցախի քաղաքական դաշտի ներկայացուցիչներն են լինելու։